երբոր ես զգամ դու մեր ընկերը չես, ես կբերեմ ապե, երկու անգամ ավել կտամ. Նենց կանեմ կզգաս. Հա, դե ասա որ մենք ես զգանք. Հա էլի, ասա մենք էլ զգանք. Ուդեղ է ծուհան հանխըմին։ Հառատ է սպասի միք չէ լանսն էլի։ Այլ ուր անսնի ապճան, կիշ մի անսնի իշտը, կանսնի կերշտը էլի, հան ուդեղ է։ Դուրը պակա չէ ապեր։ Ախպեր դուրը պակ է, որապան է, հրանգավորված է, սախ տոշնի է, սախ չոտքի է, հան։ Ապեր գիտես չէ, որ խմանք պրծանք պետ է շշերը թաղին միտեղ։ Ապեր նազոյն ու վեզոյն սված է, սաղ թամում է, տանին կործնենք։ Պետքա տանին կազարմի ձերու միտեղ թաղեն։ Ապեր թե չեսի, որ բրնեցինք անգրետի թեմայա։ Կասեն է տացարայթյան ընթացքում ալկոհոլ եք օգտագործել, դե գնաց եք ու բախտում նստեք։ Արա լավ էլի կեվծով մարդիդ կան վախին, այ ախպերս, էլ վախը միջիցը թան էլի։ Պիվա է մեզ իմ արնստաց, ավեստով խմենք կելի, ինչ է շուխուրը տարեց, ու իշխուր սիգնալիզացիա եղնիս, թարակ էլի։ Ով է? Ես եմ Մենո ջան։ Ինչ է եղեցով? Ասին կարաչել ես ես էլ ապի թապով գա։ Դու այդ տղար, կանչել են, պես դուրի ճարտելով բդին ես եգնիս, հա։ Դե ինձ ուշացել Ռադեղի քենի որ պետք եղար կանչեմ գուկաս։ Եղամի մարդը։ Դավայ։ Հարը սրանք լրիվ դարդեն արա։ Հան հան խմե։ Մարդը պիվեն վախենալու խմե, կեզի պան, ծուշատ պան, ենք տեսի, սիկ չենք տեսի։ Աշխարը մանը եմ էգել արդիմի չինդինչ կնել է յարս։ Ես նիսա, որ ուզես աղբորդ համար կրնաս լավլավ պաներ են ես, տրամադրություն պարսրծեն ես։ Պրոստով ադնիկ է, որ այդ լավլավ պաներ ազարից մեկ կեն ես։ Ապեր, աս այդ ամեն ինչը փոխադարձ է լինում։ Այդ ինչը փոխադարձ չէ։ Ապեր դու լավ գիտես, այ օրինակ այն օրը, որ դու չթողեցիր ես Լևոնի ականջները ձգեի, ու էդի այս տղու համար շատ վիրավորական ապեր։ Բեղավ Կիվո, ու դի քեզի սազեց, մինչ են ենք տղա է, տեղերը խառնել էր, իշտը խառնել էր,
տնենք անգիշները քաշենք, իհարկե չէ, իհարկե պիտի նստենք, մարտաբար յասք ցնենք բացադրեին, տեսար բացադրի շուտը մասկցա, հետո հասկնաս կեո, մենք մեր տեղեկին լավն ենք, պիտի չթողնանք որ երթանք կողքի մայլա, որտև կողքի մայլեն իրեք հոգի կան, որ միշտ պատրաստ են իրանց կերգապած ընդունելու, իսկ դիք մեզի պետ չէ կեո, ով է, մենք ենք մելա ջան, տապով ներս արեք ծո, եկակ այ կոկորդիլոսներ, հա մելա ջան, այս շիշերեք տեսնիք, մի լսեք ինչ կենեք, սիրում շնորհքով ակուրատնի այս շիշերեք տանիք, մասկիրովկա կենեք ու չաստի մեջում ետեղեմ կկործնեք, կթաղեք հասկցակ, արս չկա մելը ջան, արս չկա մելը ջան, դա բայց ոցերը տրեք թռեք ստի, գնանք հա, դա բայց ստի, Հագո, որա, որա, չա ինչի մենք արա, որա էլ մի ասա, արա, արա, ասա, ձեզանից ինչ էր էր թում, արա, թերե մենակ մենակ խմել ենք, տակը մի կիշտ թողե ենք, էլի, արա, հա, էլի, արա, ասա, գոնե, վերաներ ես թրչենք, չէ, արա, տո, սկի չենք է թաղի, կկցենք ստե կետան, կամո, արա, բավուր անգրծ սպաներից մեկը տենա, Հագո, դուք տեյնում են թող տեյնան, դու տեյնան ու դրած պատժը, արան չէ ես իմ քնի հաշվին պետի շիշտ հագեմ, հը? Արա Հագո, արա դե արի կցենք էթանք է, ինչ անենք բապել? Հա բավուլ ծամոր, դա մայ կցի ապել. Давай, Геннадий. Пасторен, это повод ты есть говорится. Че, вооружен, апер, я же им говорится, то есть. Բարձիս տոք ավեր, բարձնեմ տերամ այդ փողոն, լուրջ եմ ասում ավեր, այդ որ դու առաջին անգամ եկա հեվ առոշ ճարասիր, մեհատ կանդեք ձեր ջեբեր տերամ իշկա, ավեր, կանդեց տերամ ջեբս դրացա, հետիք ես, Ավոր տեսար խիչ է կար ասեի։ Ավեր, վե ես իմ, այդ փողը ես շավ գինեմ մինար ժան։ Կավի տես, այդ ես ասի երևի թե բայն, ասի երևի թե իմ փողմա էլ էլի, ձեր չարը տանում։ Այդ տղա դու կյանքի վերջնես պես փող ունեցին։ Այդ ավեր, մինար ժան, ապեր ճան, ճիշտ ատես փող չեմ ունեցել, ապեր, բայց ուծուկ, մարդ ենք էլի դրա նման փող ունեցել ենք, հաբի հատ զրու պակասով էլի, տենց, մինար ժան։ Ապե, սրան չեմ ավել։ Այդ փողը հաստատես է գողացել։ Վայ, չարատոն եմ, արող ժան, ես ինչ ես ասում, ապեր հանսամոյին կոն մինոսին հարցուր, ապեր, ես տես դաղա եմ, ապեր, ես իմ, ես փող գողանամ, ապեր, գուրբանք ձեզի, ես իմ փող տալից եմ խարխը ծախսում, դեր ծավա տանեմ, ես ատամ փող գողանամ, ապեր։ Ջամշյան, որ դու ինչ-որ վատ բան ես անում, հետո գալ է անպայման խոստովանում ես, այդ ոնց հեղա, որ դու ես անգամ չեկար ոչ մի բան չասեցի։ Ջամշյան, էլ սենց բանի համար։ Վայ ես քո չարատոն եմ, Սամո, կուրբանք ես, արա Սամո, քո սրտի մեռնեմ, ապա դու շատ ճիշտ ես ասում։ Ապեր, գիտես ես ուզում էի գայ ասի։ Ատենց հելա ասի ապեր, ոտերս առրեմ է թամ Սամոյս ասեմ ուզեմ, բայց ապեր կուրբանք ես, տղի ջան, ապեր ինձի հասկացեք, հավատացեք ինձին։ Լուրջ եմ ասում, ապեր ես չեմ գողա։ Սամո, գիտես քեզի ոնց եմ սիրում, ապեր։ Մինաս, դու բաբշե գիտես քեզի ոնց եմ սիրում, բայց ասենք վարուժ ջան, ասեն քեզ էլ պակաս չեմ սիրում, էլի գիտեք, արա ձեր Դե Էրիկա իմ այլ մեր դուստս, արա։ Ինչի՞ չես եկի ասել։ Դե ապեր, ես ճիշտ ասած ուզում էի գայ ասի, ախպերը ես հավաքեմ մի տեղ, յախշի ախպերներին ասի, ապեր որ այս հետո ժոգեցի, որ կարող ես ինձ չհասկանաք, ապեր, դե գիտեմ է ձեր յախշի մոմենտները, դե որովհետև ես էլ ապեր, դե հիմա ապեր, դասի, բավշե։ Հիմա նայեք, ես էս սուտի յախշի եղունները ոնց եմ հատ-հատ քաշելու։ Անվարո ժան, ցավը տանեմ, ապեր ինձ ուրա եղուն, կամ ինքեղ տոտ եղունները քեզ ինչ պետք աշարը տանեմ, ծուպ սամու, ապեր ինձի պահապան էղի, միրա ժան ձեր չարը տանեմ։ Կեզ ոչ մեկ էլ պահապան չի։
Հալո, նման չան հալա։ Չէ, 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 պատի տանեմ ես փող։ Ինչ ուզում, ինչ ուզում, պատի տանեմ ես փողը։